Էդուարդի խոսքով նրա ու Լուսինեի սիրուն նախանձում էին բոլորը, սակայն 3 տարի առաջ սերը սառեց այնքան, որ երբեմնի սիրահարներն այսօր մեկ հարկի տակ ապրում են օտարների պես։ Ամեն ինչ վատացավ, երբ որ ես դարա հաշվանդամ, եւ այդքան գումար չէի վաստակում առաջվա պես։ Ամուսինները չեն կարողանում կիսել վարկային պարտավորությունները, իսկ կիսվող համատեղ կենցաղն Էդուարդի պնդմամբ անտանելի դարձավ, երբ վերջինս ինձ համոզեց, որ երկու բնակարանը նվիրատություն անեմ իր անունով, եւ մի քանի ամիս հետո ասեց՝ «Արի բաժանվենք»։ Էդուարդի խոսքով ինքն արդեն համակերպվել է Լուսինեի տանից երկարատև բացակայելու եւ երեխաներին իր հույսին թողնելու հետ։ Իսկ թե ով է ըստ Էդուարդի այս խառնաշփոթի պատճառը, կհասկանանք միասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Սերս, վարկս, տունս, կիսաբաց լուսամուտներից ներս։ Լուսինեն ասեց, որ ինչ-որ մեկին 200,000 պարտքենք մնացել, արի վարկ վեգալենք, որ այդ գումարը փագենք։ Ասի, արի վեգալենք, վարկը վեգալել ենք իր անունով, համոզվելով, որ այդ վարկը շուտով կփակվի, որտեվ ես միշտ աշխատել եմ, աշխատանք եմ ունեցել ու լավ աշխատանք եմ ունեցել, բայց այդ 200,000-ը ժամանակի ընթացքում դարավ 1,000,000, 1,000,000-ը դարավ 2,000,000, 2-ը 3, ու տենց գնալով ավելացավ։ Իմ երեխեքին ես եմ ապցնում, կապցնում, կերցնում, այ երբ որ ինքը բերի կհակ, կապցնի, կերցնի, այդ ժամանակ ասեմ։ Ես եմ պահի իմ երեխեքին, վարկ եմ վերցրել, շոր եմ առել, կոշիկ եմ առել, սեմ առել եմ առել եւ այլն։ Հիմա աշխատածքովն է տանում, սա բանկերին եմ տալիս։ Դա ես կարամ ես տենց թողեմ դուրս գամ, ինքը ինվալիդ է, ինքը ոչ մեկ չունի։ Այսօրվա օրով իր շորերը ով ալվանալու, ասենք մտածում եմ, ջանդամ ոչինչ մարդ է, իմ երեխեքի հերն է, քիչ լցներ այդ անդերվաները խաղալ, երևի լավ կներ։ Դրա համար վերցրել են, անգամ վերցրել հարևանի տղային, ասել է Լուսինեն չի մնում, որտեղ Լուսինեն գնացել է Էշիպից աշխատել, բելա փագել է։ Այսօր թախնող եմ, ոչ մի բայց կյանքում տուն չեմ ծախի, ինչ որ բաներ մուծեմ, նեղության մեջ կապվեմ մի քանի տարի, բայց իմ երեխեքի համար այդ է։ Նա ակնարկ արեց, որ դուք խաղադրույքներով եք զբաղված։ Զբաղվել եմ։ Այսինքն զբաղվել ասելով փորձել եմ գումար վաստակել։ Բայց դուք որտեղից եք կարծել, որ դա գումար վաստակելու միջոց է, որ ճիշտ հակառակն է։ Ես ոչ կազինո եմ գնացել իր ասելով, ոչ էլ ոչի բան, իմ հալալ քրդինքով մի փոքր գումար եմ ներդրում արել, փորձել եմ։ Ինչ եք արել։ Ինչ տեսակ խաղադրույքներ եք արել։ Օնլայն խաղադրույքներ։ Ինչքան եք պարտվել։ Ճիշտն ասած չեմ պարտվել։ Կրել եմ, կրած գումարնել տվել եմ իր ձեռքին, որիս չափով ինչ որ մի վարկ, այսինքն դա արդեն վարկ չէր, այդ տոկոսով վերցրած գումար էր, թագել եմ լյովին։ Դուք հիմա նկարագրում եք, որ կարծես մի անգամ է դա եղել, բայց ձեր կնոջ խոսքից պարզ էր դառնում, որ դուք պարբերաբար եք խաղադրույքներ կատարել եւ վարկերը վերցրել եք այդ խաղադրույքներն անելու համար։ Ոչ։ Դա այդպես չի։ Ոչ։ Բա ինչպես կուտակվեցին վարկերը, պարոն Էդուարդ։ Վարկերը կուտակվեցին ոնց են ասում հայերեն, «Ձենգի տրածիլի ад нечего делать»։ Куда попало, на что попало։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Դուք երկու բնակարան եք ունեցել եւ երկու բնակարաններն էլ անվանափոխվել են կնոջ անունով։ Եղբոր մայից հետո երկու սենյականոց բնակարանը, որը ես ու իմ եղբայրն ենք եղել սեփականատեր, ես եմ դարձել սեփականատեր իր մայից հետո։ Իսկ երկրորդ բնակարանը, երկու սենյականոցը իմ ծնողներից մայից հետո որպես ժառանգ մնացել է ինձ։ Եվ ինչպես ժառանգեց ձեր կինը կամ ինչպես դարձավ նրա սեփականությունը։ Վարկերի պատճառով արդեն որ իմ վարկը կազմեց արդեն 3 միլիոն դրամ, իր վարկը կազմեց մոտ իմ իմանալով 10,000 դոլարի չափով։ Մի օր եկավ ասել, որ քանի ուշ չի, արի տները
նվիրատվություն արա ինձ, որ պետությունը իմ ձեռից չխլի, դիմեցինք նոտարին, սկզբից երկու սենյականոց բնակարանը նվիրատվություն արեցի իր անունով, մի քանի ժամանակ հետո երեք սենյականոցը իր անունով։ Դուք շարունակում եք ապրել ձեր կնոջ և երեք երեխաների հետ։ Ձեր կինն ասաց, որ նա ձեզ չի լքել, շարունակում է նույն տանիքը կիսել ձեզ հետ, նույնիսկ ձեր հանդեպ խնամք տանել, ձեր լվացքն անելով։ Դա այդպես է։ Ոչ, դա այդպես չէ։ Ներեղություն եմ խնդրում հաջորդ հարցիս համար։ Եթե նա ձեր լվացքն է անում, ապա ձեր հագուստը ձեր վրայի, վերջին անգամ երբ է լվացվել։ Շատ հետաքրքիր հարց է։ Հետաքրքիր է որն է, այդ ցավդ տանեմ։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև վերջի երկու տարիները լվացքն եմ ես անում։ Իմ փոքրիկ Մարդացնում է վերջի անգամ եփան լվացվել, մի դու ես լվացել, ասա երեք լվացել կնեմ, կամ թե չես լվացել։ Չէ, իրականում շատ ճիշտ է պարոն Էդուարդը հասկանում իմ հարցի ենթատեքստը, եթե կինն է անում այդ պարտականություններն, ապա վերջին անգամ եփ է արվել, որովհետև մեր նկարանող խմբի համար առնվազն ձեր տուն մտնելիս մի տեսակ զարմանալի էր ամեն դեպքում այն պնդումը, որ ձեր կինն անում էր։ Եկեք նայենք այդ տան պայմանները, լավ։ Հիմնական այստեղ ենք մնում, նստում, զրույցում, այստեղ եմ հաց ուտում, եթե երեխաներս ցանկությունն են, գալիս են իմ հետ հաց են ուտում։ Կիսա բալկոնի նման բանը սենյակ եմ սարքել, որտեղ որ ես իմ փոքրիկի հետ եմ ննջում, միայն մաքուր տեղն է, ասենց կարելի ասել, ննջասենյակն է, որտեղ որ ննջում են երեխայի մայրը և իմ միջնեկ դուստերը, թափրտած, որդե ուտում են, ընդե թողում են, մեկը մեկի վրա կծելով, երեխուն ասմա դու հավակի, երեխեն բանի տեղ չի դնում, կծումա մոր վրա, մորը երեխու վրա, սա էլի մեծ աղջկա սենյակնա, ինքը հիմնական է սենյակում ամնում, սենյակից դուրս չի գալի, որ իրան չխանգարենք, սա մեր միջանցքն է, այստեղ գտնում է երեք օրվա աղ, որը որ ես եմ ավլում անձամբ, բայց մինչև այս օրվա օրը հավաքած թափաշ չէ, ես էլ լվացքա չորացնում սենց դռների վրա։ Եթե նկատեցիք տեսանյութից, ասես, որ քնում է երեխան հայրիկի կողքը։ 6 տարեկան երեխայի մասին է խոսքը, ում ես կուզեի առանձնակի ուշադրություն դարձնել, երեխան ոչ միայն ձեզ հետ գիշերում է, այլև օրվա մեծ մասը ձեզ հետ է անցկացնում։ Որտեղ իմ հետ է անցկացնում, համ աշխատանքի վայրում, համ որտեղ, ինչ եք անում։ Դե աշխատում եմ փոքրիկ, եթե կարելի ասել, սեղանիկ ունեմ, եթե համարվում է դա սեղանիկ, բացյոթա, երկու տարի այս ձնին, ցրտին, անձրևին կանել եմ, որ… Երեխան էլ ձեզ հետ։ Երեխան էս մի տարի է իմ հետ։ Այսինքն առևտրով եք զբաղվում։ Այո։ Այսինքն 5 տարեկանից, 5 տարեկանից երեխան։ Բայց աղջիկ է, թե տղա։ Աղջիկ երեխա է, փոքրիկը, մյուսներն էլ են աղջիկ, երեք աղջիկ են։ Ես ուզում եմ կողքից մի կարծիք լսել, այն վայրում, որտեղ դուք աշխատում եք, դա Շենգավիթն է, Շուկան, որտեղ դուք ասում եք ձեր փոքրիկ սեղանիքն ունեք, հարևանությամբ կա փուռ, որտեղ է աշխատակիցներից մեկը, Արմինե Մարկոսյանը մեզ հետ զրույց ունեցավ, ահա թե ինչ էր պատմում տիկինը։ Ինքը վաճառում է ապարքի տարաններ, բաժակներ, բանը, մեր հենց փռի կողքը, ունի փոքր բալիկ, որ ես շատ սիրում եմ, այդ երեխան ամբողջ օրը որ խնամքի տակ է, դա փաստը։ Դե մենք բոլորս փռի աշխատողներով ամեն ձևով փորձում ենք օգտակար լինել հագուստի տեսքով, հատկապես երեխայի, ու մի օր այդ երեխան շատ գեղեցիկ ավապ էր հագել, հարցեցինք ով առաջ, ասաց պապաս, բա մամա ծննդյան օր դա մամատ մամատ ուչի, նույնիսկ հիմա, որ չի աշխատում, գալիս են ինչոր բան գնելու, այդ երեխան հոր հետա, ինքը կարող ամբողջ օրը կանգնի, մի հատ բաժակ չվաճառել, ժողովուրդը իրա հանդեպ շատ հարգանքով է, էլի, այնքան են հարգում, որ կարողա իրանց պետ չլինի նույն վերաբերմամբ մեր փռի աշխատողների,
կար առնենք, որ ինչ որ մի փոքր բանով օգտակար լինենք։ Այդ երեխային ես ամբողջ համբուրում եմ։ Մի անգամ չի եղել, որ իր վրայից պոտ գա։ Քույրիկների շնորհքն է, էլի։ Ու մի օր էլ որ տեսնեմ, մազերը շատ տգեղ կտրված։ Ասեցի, ով ա կտրել։ Պատկերացնու՞մ եք, իր պապան մի ձեռով իր մազերը կտրել, ո՞նց կկտրել։ Նոր մենք ենք տարել Վարսավիրանոց, նորմալ կտրել ենք, եկել ենք։ Մի քանի ամիս առաջ էր, մի անգամ մի տատի եկավ, մեկ էլ էս երեխան վազելով եկավ մեր մոտ, փուր։ Ասի, ի՞նչ ա եղել, բա տատիկը սա եկել, ուրեմն բանը, ի՞նչ արեց, չարեց, մոր մայրը, եկել էր, որ տաներ իրան տուն, ինքը չգնաց, ու զարմացանք էլի, ասենք ինչի, ասում լավ չի այնտեղ։ Ձեր երեխանը աշխատանքի վայրում ձեզ հետ օգնում է դասավորելու ապրանքները, սա ամենօրյա բնույթ է կրում, և տարածքում բոլորը շատ ուշադիր են երեխայի հանդեպ և ըմբռնումով են մոտենում նաև ձեզ, պարոն Էդուարդ։ Դա արդեն հասկացանք կնոջ խոսքից։ Իսկ ձեր կինը ինչպես է վերաբերվում, որ խոսում էր, ամեն ինչ անում է, երեխաների համար հագցնում է, սնում է և մնացածն է անում, այն հանգամանքին, որ իր 6 տարեկան երեխան տարվա բոլոր եղանակներին, անկախ առանց բացառության, գտնվում է այդտեղ ձեզ հետ։ Իրա ասելով, ես աշխատում եմ, փակում եմ իմ վարկերը, դու էլ քու երեխաները, ապրի։ Հաշվամդամ դարձել եմ արդեն 3 տարի է, աշխատել եմ գործարանում, ձեռս մնացել է փայտի ստանոկի մշակման տակ, իմ անփույթ վերաբերմունքից պատճառով։ Պարոն Էդուարդ, մեր բոլոր ծառայությունները պատրաստ են ձեզ օգտակար լինելու, և այստեղ անձով չէ պայմանավորված, այլ երեխայի շահով է պայմանավորված մեր ներգրավելը, և մեր ցանկությունը այս ամենին մասնակից լինելու և օգտակար։ Ես հուսով եմ, որ այսօրվա թողարկումից հետո ձեր նախկին կինն էլ մտածելու տեղիք կունենա, հասկանալու համար, որ ձեր երկուսի քայլերի մեջ էլ կարող են լինել էլեմենտներ, որոնք չեն բխում ձեր երեխաների շահերից։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։